կարող են անցնել մրոտելու գործի մարդկանց, ուղղակի պետք է հիմք լինի դրա համար։ Ինչը պետք է մրոտեն, օրինակ ես ուզում եմ հասկանալ, ինչից են խոսում, մի հատ կարա՞ք ասեք, ինչից են խոսում։ Դե ասում են, որ հիբրիդային անվտանգության հարցեր են։ Անջան վերև, հա։ Գուցե ակնարկում են Ռուսաստանի միջամտությունը եւ այլն, որովհետեւ պարբերաբար այդ թեմաներով անդրադարձեր են լինում։ Հայ ժողովրդի մեծամասնությունը ապրում է Հայաստանից դուրս։ Այսինքն Հայաստանում ապրում է 3 միլիոն մարդ, Հայաստանից դուրս ապրում է 4 միլիոն հայ։ Հայաստանից դուրս ապրող հայերը եւս հայեր են ու երբեմն շատ ավելի մոտիվացված ու իրենք էլ ունեն կարծիք իրենց հայրենիքի մասին։ Պարոն Կարապետյան, կարելի է ինչ-որ սպառնալիք հնչեցնել Հայաստանի Հանրապետության։ Իհարկե, սպառնալիքներ պետք է չհնչեցնել։ Պարոն Կարապետյան, արդեն տուգանել են հեցին 10 միլիոնով, Տաշիրի ցանցն են փակել, սրա մասին ինչ կասեք, դա որոշ կետ է Տաշիրի ցանցի։ Ոչ մի Պարոն Կարապետյան, իշխանության մոտ, որովհետև դուք նաև այս իշխանության օրոք եք բարեգործական ծրագրեր Դարջան, խնդրեմ, գլուխդ մի քիչ քաշես, Իշխանության օրոք չենք իրականացրել, այլ իրականացրել ենք մեր երկրում։ Այսինքն չկա իշխանության համար չենք արել, դա արել ենք մեր երկրի համար օգտակար լինելով մեր հայրենակիցներին ու դրա դիմաց չպահանջելով ոչ մի բան։ Այսինքն, ասեք, Կարապետյանները, մասնավորապես Սամվել Կարապետյանը, իշխանությանը հավակնություն ունի, օրինակ, դիտարկվում է այնպիսի իրավիճակ, որ հաջորդ ընտրություններին կարող է առաջադրվել Երևի ճիշտ ասիատեր չեք գտել, ես կարող եմ տնտեսական այն տնտեսական գործունեությունը, որ մենք տանում ենք, դրա մասին պատմել, բայց ճիշտ հասցեատեր չեք գտել այդ հարցը տալու։ Չէ, դուք, օրինակ, դուք մեկնաբանում եք, որ Նիկոլ Փաշինյանը վախեր ունի դրա հետ կապված եւ փորձում է, օրինակ, չեզոքացնել այդ ուժերին։ Դուք այդպիսի մտավախություն, օրինակ, կամ այդպիսի ազդակ ստանում եք, որ Նիկոլ Փաշինյան, օրինակ, հնարավոր է այդպիսի մտավախություն ունի եւ Ըստ չեզոքացնում է ամերիկյան վտանգները։ վերջի հարցումների, ինչքան ես գիտեմ, հայ առաքելական Սուրբ Եկեղեցին հայերի մեջ համարվում է ամենաբարձր, ամենաբարձր ռեպուտացիա ունեցող ինստիտուտը մեր երկրի։ Իսկ դա նշանակում է, որ մեր բնակչության մեծամասնությունը աջակցում է իր եկեղեցուն եւ տեսնում է իր հոգու կարիքների հոգալու տեղը իր եկեղեցում։ Կա, այո, կլինեն մարդիկ, ովքեր ինչ-որ խնդիրներ են տեսնում, կլինեն սպասավորներ, ովքեր խնդրահարույց են, բայց նույնը կա բժիշկների մեջ, ոստիկանության մեջ, անգամ մեր կառավարության մեջ կարող է հազվադեպ, բայց կարող է լինեն մարդիկ, ովքեր արժանի չեն իրանց դիրքին։ Դուք կարծում եք միայն եկեղեցուն պաշտպանելու համար է, թե տեսնում եք այդպիսի վտանգ, օրինակ Չեմ Ռուսաստանի չեմ կարող աջակցությունը ասել, վայելող չեմ կարող ասել, հայերին։ Ինչքան ես հասկանում եմ, շատ տարօրինակ է, որ այսպիսի մեծ եկեղեցական տրադիցիա ունեցող երկրի ղեկավար կարող է այսպիսի բացասական վերաբերմունք ունենալ իր երկրի հիմնական ինստիտուտներից մեկին։ Շնորհակալություն։ Ռուսաստանից արձագանքներ կան, օրինակ Զախարովան, բացի Զախարովայից այլ նաև Շնորհակալ եմ, մյուսը հետո կշարունակենք, ինձ թվում է այսքանով։ Ասեմ, հա, պարոն Կարապետյան, ձեր կարծիքով միայն վերջին հայտարարությունն էր ձեր հորեղբոր պատճառը, որ այսպես արշավ սկսվեց ձեր դեմ, թե նախապատմություն այլ հիմքեր ունեն, որովհետև մենք հիշում ենք, որ վատ չէին ձեր հարաբերությունները, հա, Նիկոլ Փաշինյանի հետ, նա ձեզ էր գովում, այսինքն բարերար գործարարներին Սամվել Կարապետյանին, Ռուբեն Վարդանյանին Արցախում դեռևս չհանձնված իր կողմից, հետո 21 թվականին Սամվել Կարապետյանը ջերմ ընդունելության արժանացավ Նիկոլ Փաշինյանի մոտ, եւ այս ընթացքում ձեր կողմից, ձեր ընտանիքի կողմից այդպես ընդդիմացող ինչ որ բաների չենք տեսել, հա, չենք որ մասնակցում ենք։ Մի տեսլական ունենք, մեր տեսլականը կայանում է սրանում։ Եթե մեր ժողովուրդը ընտրում է ղեկավար, մենք կաշխատենք այդ ղեկավարի հետ եւ կփորձենք մեր երկրին ինչ որ դրական էֆեկտ տալ։ Միշտ աշխատել ենք այդպես ու երբեք խնդիր չի եղել։ Բայց դուք տեսնում եք, չէ՞, այդ ղեկավարը ինչ քայլեր էր անում, օրինակ, հանձնեց Արցախը, չգիտեմ, բազմաթիվ այլ հայտարարություններ արեց, Հայաստանի սուվերեն տարածքից որոշ տարածքների նրա օրոք զիջվեցին թշնամուն ու այսպես շարունակ։ Ինձ թվում է բոլորն են տեսնում ու դրա հայելին պետք է լինի ժողովրդի կարծիքը, մարդկանց կարծիքը։ Եթե մեր հայրենակիցները կողմ են, կողմ են, եթե կողմ չեն, ուրեմն կողմ չեն։ Մենք կողմ եք այդ ժամանակ, օրինակ 21 թվականին, 20 թվականին, ոչ, բայց չեք արտահայտել ձեր դեմ։ Արտահայտել ենք, արտահայտել ենք։ Դուք երևի չեք հիշում, Սամվել Կարապետյանն էլ, իմ հայրն էլ, Կարեն Կարապետյանն էլ կոչ են արել վարչապետին հրաժարական տալ։ Շնորհակալություն։ Պարոն Կարապետյան, հեծը պետականացնելու հետ կապված։ 161-ի հարգելի հետևողներ, մենք զրուցում էինք